Մարզկենտրոնի կառավարման ճգնաժամը լուծված է, մարտի 9-ին հայտարարեց Լոռու մարզպետ Արեն Մկրտչյանը, երբ Վանաձորի ավագանու նիստը կայացավ մեկ տարի դադարից հետո։ Ընդդիմադիր ուժերը 2021 թվականի դեկտեմբերի ընտրություններից, ապա նաև Ասլանյան դաշինքը գլխավորած Մամիկոն Ասլանյանի կալանավորումից հետո այս նիստերը պարբերաբար են բոյկոտել։ Վերջին անգամ դադարը ձգվել է մեկ տարի։ 2026 թվականի տարեկան բյուջեն չէր հաստատվել, ինչը խոչընդոտում էր քաղաքի զարգացման մեծածավալ ծրագրերի իրագործումը։ Մարզպետի մի քանի ամիս տևած բանակցությունների արդյունքում անհրաժեշտ նիստը գումարվել է։ Իմ նպատակն էր մի շարք հանդիպումների ընթացքում տարբեր ավագանու անդամների բացատրել, որ սեղանին դրված է քաղաքի մարզկենտրոնի զարգացման հարցը։ Չի կարելի քաղաքական հակադրությունների պատճառով կառավարման կոլապս եւ ճգնաժամ առաջացնել հանրապետության երրորդ քաղաքում մարզկենտրոնում, որտեղ վանաձորցիներն ուղղակի արժանի չեն նման վերաբերմունքի։ Քաղաքական հակասությունները կարելի է լուծել բանավեճերի միջոցով, ուղիղ եթերում լուսաբանվող ավագանու նիստի ընթացքում, հարցազրույցներով եւ այլ քաղաքական պրոցեսներով։ Վանաձորի ավագանու կազմում 33 անդամ կա, 15-ը Մամիկոն Ասլանյան դաշինքից, 9-ը Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից, 5-ը Հայաստանի աշխատավորական սոցիալիստական կուսակցությունից, 2-ական Հայրենիք եւ Ապրելու երկիր կուսակցություններից։ Քվորում ապահովելու համար 17 անդամի մասնակցություն էր պետք։ Քաղաքացիական պայմանագիրն ու աշխատավորական սոցիալիստական կուսակցությունը, որի ներկայացուցիչն ի դեպ վարչապետի որոշմամբ նշանակվել է քաղաքապետի պաշտոնակատար, միասին ընդամենը 14 մանդատ ունեն։ Վանաձորի ավագանու նիստի քվորումն ապահոված մյուս երեք անդամներից մեկը Մամիկոն Ասլանյան դաշինքից է, երկուսը Ապրելու երկրից, որոնցից մեկը դուրս է եկել կուսակցությունից ու ավագանու անկախ անդամ է։ Ես մանդատ ստացել եմ մի քանի ամիս առաջ, առաջին նիստն էր, որին ես մասնակցում էի այս ձևաչափով։ Իսկ նիստին մասնակցելու ամենակարևոր պայմանը նա էր, որ քաղաքում իրականացվելու են կառավարության միջոցներով եւ համայնքի ֆինանսավորման մեծ թվով սուբվենցիաներ, որի արդյունքում Վանաձորը զարգանալու էր։ Կոնկրետ իմ դիրքորոշումը այն էր, որ քաղաքի զարգացման, քաղաքի խնդիրների համար նիստին մասնակցելը պարտադիր է, որովհետեւ որևէ անձնական շահ չկար, մեր քաղաքն էր զարգանալու։ Արմեն Ավագյանն ասում է, շուտով նաև մանդատն է վայր դնելու։ Մամիկոն Ասլանյան դաշինքը ներկայացնող Սեյրան Ղամբարյանը դեռ 2023 թվականին առաջիններից է եղել, որ դադարեցրել է բոյկոտն ու մասնակցել նիստերին։ Նույն 2023 թվականի մասին ասում է։ Չբացատրվող անիմաստ լռությունից հետո զգացի իմ անհրաժեշտությունը, որ քաղաքում պետք է իմ ներկայությունը, որ ավագանու նիստ տեղի ունենա ու այդ ծրագրերը իրագործել, որոշեցինք ես եւ բժշկուհի Քալանթարյանը, որը հիմա վաղամեռիկ է, որոշեցինք մասնակցել եւ այդ ընթացքում բավականին շատ ծրագրեր իրագործվեց քաղաքում եւ քաղաքացիներն էին գոհ եւ քաղաքը բարետես դարձավ։ Խոսքը գնում է այն քաղաքի մասին, որտեղ ես 7 անգամ ընտրվել եմ, լինելով անկուսակցական, որից 5 անգամը անհատապես։ Եւ չէի կարող բնակիչների տված ձայները դեպի ինձ ուղղված հարցերին ես անպատասխան թողնեի։ Հիմա էլ ծանոթանալով այս տարի նախատեսված ծրագրերին, էլի չէր կարող անմասն մնալ։ Հետագա նիստերին նույնպես մասնակցելու պատրաստակամությամբ։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավարն ընդգծում է, յուրաքանչյուր համայնքի համար ավագանու նիստերը շատ կարևոր են, քանի որ հաստատված ծրագրերով քաղաքի ամենօրյա կյանքն է կազմակերպվում։ Նրա խոսքով գերբնական ջանքեր են պահանջվել այս տարիներին Վանաձորի բնականոն ռիթմը ապահովելու համար։ Հայաստանի ծաղկման շրջանում, որ ամենուր շինարարություն է տեղի ունենում, մեր քաղաքը ոնց որ ամեն ինչից կտրված է եղել, ոչ մի բանի մասնակից չէր լինում, բայց էլի փորձել ենք եւ կառավարության մեծ աջակցությունով եւ մեր ուժերով, մեր քաղաքական ուժի ամեն ինչ արել ենք, որ քաղաքացու վրա դա չանդրադառնա։ Ու այս տարին ելնելու է շրջադարձային մեր քաղաքի համար, մեր բնակիչների շատ լավ բաներ է սպասվում ու մենք հետևողական ենք լինելու, որ այդ ամեն ինչը իրականություն դառնա շատ շուտ։ Հայաստանի աշխատավորական սոցիալիստական կուսակցության խմբակցության ղեկավարը հիշում է, նախորդ տարիներին Վանաձորի ավագանին հերթական նիստ չի գումարել եւ տարին 1-2 արտահերթ նիստ է արել։ Այս տարի նաև աննախադեպ այսպես ֆինանսական եկամտային ներարկումներ էր համայնքի բյուջեն ստացել, ավելի քան 3 միլիարդ դրամի չափով, եւ դա եթե գումարում ենք, որ ոչ միայն իր մասով պիտի ներդրվի քաղաքի զարգացման, այլ նաեւ ավելացված սուբվենցիոն ծրագրերով, այսինքն կառավարության հետ համաֆինանսավորման, պատկերն ավելի ամբողջական է դառնում։ Ավագանու 17 անդամի մասնակցությամբ նիստում հաստատվել է համայնքի 2026 թվականի բյուջեն եւ սուբվենցիոն ծրագրերի մի մեծ փաթեթ, որի ընդհանուր արժեքը 13 միլիարդ 420 միլիոն դրամ է, համարժեք 35 միլիոն ԱՄՆ դոլարի։ Վանաձորում երրորդ հանրապետության պատմության ընթացքում եւ որքան հիշողությունս չի դավաճանում, Երևանից զատ մենք այլ քաղաք չենք էլ ունեցել, որ մեկ տարվա համար նախատեսված 13 միլիարդ 420 միլիոն դրամի համայնքային համաֆինանսավորմամբ սուբվենցիոն ծրագրերի փաթեթ ունենա։ Այս ծրագրերով Վանաձոր խոշորացված համայնքի բոլոր 4 բնակավայրերի մանկապարտեզները կլինեն անվճար։ Քաղաքում երթևեկող հնամաշ գազելների փոխարեն ձեռք կբերվի 45 ավտոբուս՝ Ժոնգթոնգ մակնիշի։ Վանաձորի շենքերում ընդհանուր 176 վերելակ կա։ Դրանցից 100-ը միանգամից կփոխարինվի այս տարի հաստատված ծրագրով։ Նախատեսվում է 42 փողոցի հիմնանորոգում, 150 բակի ասֆալտապատում ու հիմնանորոգում։ Կհիմնանորոգվի նաև 3 մանկապարտեզ։ Վանաձորի կենտրոնական Տիգրան Մեծի պողոտան նույնպես հիմնանորոգման ցանկում է, 1 միլիարդ դրամից ավել արժողությամբ մեծ կոնցեպտ ենք մշակել, ասֆալտապատումից զատ մայթերի սալարկմամբ, ժամանակակից արվեստի գործերի տեղադրմամբ մայթ եզրերին, շենքերի ճակատային մասի լուսավորությամբ, նոր կանգառասրահներով, դա էլ մեծ նախագիծ է։ Վանաձորի սիմվոլներից մեկը՝ Լճեր կոչվող հանգստի գոտին, նույնպես հիմնանորոգվելու է՝ շատրվանային համակարգի անցկացմամբ, ճեմուղիների կառուցմամբ։ Սայաթ Նովայի անվան այգում ատրակցիոն պարկ է կառուցվելու եւ այլն։ Ընդհանուր առմամբ 44 ծրագիր։ Իսկ հասցնելու են, հատկապես որ տարվա մի մասն արդեն բաց է թողնված։ Եթե մենք բյուջեն հաստատեինք 2025-ի նոյեմբերին եւ արդեն նախագծերը ավարտած կլինեինք եւ շինարարության մրցույթները հայտարարած կլինեինք եւ բուն աշխատանքների մի մասը արդեն մեկնարկած կլիներ։ Հիմա գերարագացված տեմպերով Վանաձորի համայնքապետարանում եւ Լոռու մարզպետարանում աշխատում ենք այս ծրագրերը նախագծերի վերածելու ուղղությամբ եւ նախագծերը արդեն շինարարության մրցույթներ տեղափոխելու ուղղությամբ։ Ահռելի ծավալ է, մեծ գործ կա անելու, բարդ է լինելու, բայց միանշանակ արվելու է, որովհետեւ բյուջետավորած է, ֆինանսի խնդիր չկա, գաղափարների խնդիր, մտքերի խնդիր չունենք։ Ի դեպ, համայնքի բյուջեի այս տարվա աննախադեպ մուտքերը նաև 28 տարվա ապարքներից են, չմուծված ու կուտակված վճարներից, այդ թվում Վանաձորի Քիմպրոմի։ Բանակցությունների արդյունքում 2 միլիարդ 300 միլիոն դրամ մուտք է արվել համայնքային բյուջե, հավաքագրվել են այլ ապարքներ ևս։ Աննա Զախարյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։